Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդ գրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Մինչև ահացայից դուրս գալ մենք երեք ուսակցություններով հայտարարել էին ուսակ հաղթան բռնաճնշումը և մեր այստեղ ներկա լինելը ևս դրա ապացույցն է։ Շփոթենք երկու բան, քաղաքական և իրավական ընթացակ։ Այսօր դատարանը գտնվում, տեսեք։ Մենք եկել ենք մեր քաղաքական ամերաշխությունը հայտնենք մեր մեմադրությունը։ Դա Անդրի հետ։ Դա հիմայորական է։ Հա, հետո մենք ձեր օգնությունից չեմ մոտենում քաղաքական ժողովրդի։ Քաղաքական ժողովրդի մեջ ժողովրդի։ Մեր ժողովրդավարական ինստիտուտների առնագծ գործողության համար ուղղված ակցիա։ Եթե այս նույն գործողությունը կատարվեր խորհրդարանի մեկ այլ ընդդիմադիր խմբակցության ղեկավարի հանդեպ, մենք նույնը կանեինք, գոնե մենք Մեկ Հայաստան կուսակցությունը նույն ձև կվերաբերվեր։ Եթե վաղը Նիկոլ Փաշինյանը կորցնի իշխանությունը, դառնա ընդդիմություն և իր հետ այս նույն ոճով, որով հիմա արվում է Սպայն Ծառուկյանի հետ, արվեր նման գործողություն, մենք ևս նույն ձևով կարձականք ենք, որտեղ դա անթույլատրելի է, դա անընդունելի է։ Ըստ ձեզ ԲՀԿ-ն ընտրակեղծ ծառայություն չի արել։ Ես նման պնդում եմ արել։ Չէ, տեսեք, ուրեմն խույն խոսենք իրավականի մասին։ Ես առայժմ չեմ ցանկանա իրավական որակում տալ, գոնե այն ծավալով, որը որ ունեմ տեղեկատվություն։ Տեղեկատվությունը ես երեք ստացա դատախազից, ինչպես նաև դուք, ճիշտ է։ Եվ իր 20 րոպեանոց ելույթի հնարավորության մեջ բավական կարճ օգտագործվեց։ Հիմքեր ունենք պնդելու, որ եթե լինեին ապացույցների այնպիսի ծավալ, այնպիսի բեռ, որը որ կարելի էր հանրությանը ներկայացնել, վարկյան կասկած չունենք, որ 21-րդ րոպեն կօգտագործվեր։ Այն ծավալով, որով ներկայացրել է տեղեկատվությունը, ինձ որպես քաղաքացու և որպես իրավաբանի մասնագիտությամբ գոնե չէր բավարարում, որովհետև կարելի էր, եթե կային, ապա պետք է ներկայացնել։ Ամեն 7-ի ամբողջությամբ ծանոթ են մասով, որով որ մեզ տեղեկացնում։ Ամեն բան։ Բարձրաբար հարցերը չի բացառում։ Չի բացառում, որ ակցիաները հնարավոր է անի օրենքով սահմանված կարգով։ Տեսեք, երկրում իրավիճակը այնպեսին է, ժողովուրդ, որ մենք պետք է մի քիչ մտածենք և մեր մասին, և ժողովրդի մասին, իհարկե, բնականաբար։ Քաղաքական ակցիաները երբեք չեն դադարել։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։